Ինչ համեղ է բուրում, չեք պատկերացնի։ Շատ համեղ թված կաբլիտներ են, անպայման փորձեք։ Ոչին բոլորին, իմ շատ սիրելի հետևորդներին, բարեկամներին, հայուհիներիս, աշխարի բոլոր կանանց, տղամարդկանց, բոլորին բարևում եմ, որովհետև հետո մեկնաբանությունների բաժնում ասում են, ինչ եք միայն աղջիկներին բարևում, ինչ եք միայն հայուհիներին բարևում, բարևում եմ բոլորին, ովքեր որ ինձ դիտում են, որ երկրից որ դիտում եք։ Սիրելիս, այսօր պատրաստել ենք շատ համեղ թխված կաբլիտներ, որոնք պատրաստում են 5 րոպեում։ 5 րոպե արագ-արագ խմորարվում է, ջեռոցում 20-25 րոպե եւ ամեն ինչ պատրաստ է։ Երեխաները հաստատ շատ կսիրեն, որովհետեւ շոկոլադե հատիկներով են, ամենապարզ մածունով թխված կաբլիտներն են։ Բայց մինչև սկսելը, ովքեր որ չեն բաժանորդագրվել, դիտում եք առանց բաժանորդագրվելու, ձեզ դուր են գալիս իմ տեսանյութերը, կարող եք բաժանորդագրվել, եթե իհարկե ձեզ դուր են գալիս, եւ եթե մեկնաբանություններ գրել, իսկ համեղ բաղադրատոմսերը իմ կողմից։ Վերջ, սկսում ենք, ինչ եք օգտագործելու։ Ընդամենը 1 ձու, 3 ճաշի գդալ շաքարավազ, շատ քաղցր չեմ անի, եթե դուք սիրում եք շատ քաղցր, կարող եք շատ քաղցր անել։ Մի հատ խառնում ենք, մի փոքրիկ այսպես խառնում ենք և ավելացնում ենք կամ 80 գրամ կարակ, կամ 80 գրամ ձետ, կամ էլ 80 գրամ հալած յուղ, դե արդեն և կամ 80 գրամ կարակ, կամ 80 գրամ ձետ, կամ էլ 80 գրամ հալած յուղ, ինչպես որ ես եմ միշտ օգտագործում, արդեն դու գիտեք, սիրելիներս, օգտագործում եմ ռեդի յուղ, այ որ ասում են ինչպես է, որ խմորեղեններ ուտեսներ այդքան համեղ են ստացվում, որ դուք էլ օգտագործեք, կտեսնեք, որ իրականում ձեր մոտ են շատ համեղ ստացվելու, որովհետև նախատեսված են և շատ համեղ ուտեսների համար, և շատ համեղ խմորեղենների համար, այն բուսական է, արտադրված է Եվրոպայում, ու ամենակարևորը անվնաս է։ Մի լավ սայն ենք խառնում, այսպես ավելացնում ենք 150 մլլ, մոտավորապես մեկ բաժակից մի քիչ մածուն, դա էլ ենք լավ խառնում, և շոկոլադե հատիկներ, 100 գրամ շոկոլադե հատիկներ ունեմ, կարող եք փոխարինել չամիչով, կարող եք փոխարինել ընկույզով, ինչով որ ցանկանում եք, ու ասեմ, որ շոկոլադե հատիկները պարտադիր չէ, որ լինեն 100 գրամ, կարող եք մի քիչ քիչ, մի քիչ շատ, ոչ մի խնդիր չկա։ Մեզ մնացին 4 բաղադրիչները, ջեռոցը արդեն միացրել եմ, սիրելիներս, թխելու ենք 180 աստիճանում, վերև ներքևը միացված, օդափոխիչը միացված, առանց միացնելու խնդիր չկա, թխված կաբլիտները միշտ էլ լավ են ստացվում, կարևորը, որ սիրով պատրաստեք և սեր ու հոգի դնեք ձեր խմորեղենի մեջ։ Ավելացնում եմ վանիլինը, շաքարային վանիլինը, դա էլ մի լավ կխառնենք, ավելացնում եմ 1 թեյի գդալ սոդա, և ունենք 350 գրամ ալյուր, ալյուրը կարող է տարբեր լինել բոլորի մոտ, որովհետև կախված է մածունի ջերիկությունից, կախված է ձվի մեծությունից և այլն։ Ավելացնում ենք ալյուրը, պետք է ստացվի ձերքերին չկպչով, բայց մի առժամանակ ուշադրություն դարձեք, փափուկ խմոր, մեզ շատ պինդ խմոր պետք չէ, երբ արդեն նկատում եք, որ հնարավոր չէ գտալով, սկսելու ենք ձերքերով խառնել, բայց դեռ ավելացնում եմ ալյուրը, քիչ-քիչ եմ ավելացնում ամեն դեպքում, որպեսզի լավ ստացվի։ Վերջ, խմորը կարելի ասել պատրաստ է, հիմա կհավաքենք, որպեսզի շատ ալյուր չավելացնենք, կարող ենք ձեթի միջոցով մի քիչ ձերքերը խոնավեցնել և այդպես ավարտել։ Մի փոքրիկ ձեռքերը ձեթոտեմ ու հավաքեմ խմորը, դուք էլ այդպես կանեք, շատ քիչ ձեթ, այսպես, որովհետև գնդեր անելուց էլ հաստատ պետք է գալու, որպեսզի կարողանաք ավելի փափուկ, ավելի համեղ թխված կաբլիտներ ստանալ։ Ձեռքերը խոնավեցնում ենք, աչքաչափով գնդեր ենք անում, այսպես, տեսեք, ու հենց այսպես գունդ վիճակում դնում ենք, որովհետև ինքը ջեռոցում բավականին տարածվելու է, այսպես կլոր չի մնալու, այնպես որ ձեռքերով չենք սխնում, այսպես գնդեր ենք անում ու վերջ։
Haluțun asticia, nu meni felul și ataraghet, felul ca faci geroțit maximum xanxan hicrope. Asta e îngropă, e un patras de raf. Șatara, te sec, vor cam gherețic. Hrun, gherețic, ima paumeg mi pocric, șat kit sari, o artin calor în cam tesel. Șat kit care li e șacari poșița meluhaki. Estetic desk talu hamar, voște hamain, vorovete vin carte în bava ca nișat hamere, a espes, tuil, pocric. Ինչ համեղ է բուրում չեք պատկերացնի, շատ համեղ թխված կաբլիտներ են, անպայման փորձեք. Hrum, papuk, ընտիրեմ.